Նիկոլ Փաշինյանը բավականին ագրեսիվ է իրեն դրսևորում։ Ես вообще չեմ վերաբերվում իրան։ Նիկոլ Փաշինյանը կապ չունի բոլորի հանդեպ էլ բացասական են վերաբերվում։ Դե տհաճ է, ումը հաճելի որ վատ կամ կոպիտ վերաբերվեն։ Էությունը մարդու կապ չունի, եթե վատ են վերաբերվում, ուրեմն վատ է։ Ձեր կարծիքով առհասարակ արցախցիները մեղավոր են, որ իրենք չեն զոհվել։ Չգիտեմ, բանա, ինչ որ երկակի հարցեր եք տալիս, զոհվելու մեջ մարդը ոնց կարա մեղավոր լինի։ Չեմ ուզում խորանամ այդ քաղաքականության մեջ, բայց ամեն դեպքերում ոչ մեկ մեղավոր չի, որ զոհվում է կամ կենդանի է մնում։ Ինձ թվում է աստու հարցերի մեջ պետք չի խառնվել, կներեք։ Արդեն հոգնել ենք այս բանից, էլ ոչ մի կարծիք չունենք ոչ մի բանից։ Փաշինյանի վերաբերյալ։ Ընդհանրապես ամեն ինչից։ Ես ընդհանրապես իր նկատմամբ շատ վատ վերաբերմունք ունեմ, անկախ նրանից, թե ինքը ինչ է անում։ Իսկ առհասարակ արցախցիները մեղավոր են, որ պատերազմի ժամանակ չեն զոհվել, նա է այդպես ասում։ Իհարկե ոչ։ Ոնց կարա մարդը մեղավոր լինի, եթե չի զոհվել։ Շատ բաներ է ասում Նիկոլ Փաշինյանը։ Ձեր կարծիքով ինչու է այդ խոսույթը տարածում ակտիվորեն։ Դժվար է ասել, միգուցե նյարդայնանում է, որ իրա վրա հարձակվում են։